Գաղտնիք չէ, որ այն հայտնիները, ովքեր ունեն բավականին մեծ լսարան, ժամանակի ընթացքում դառնում են իրենց երկրպագուների համար ճաշակ թելադրող. Օրինակ Հայաստանում ոչային իրենց առանձնահատկություններով աչքի են ընկնում երգչուհիներ Սիրուշոն և Լիլիթ Հովանիսյանը։ Բավական է մեկ լուսանկար կամ վիդեո հոլովակ հայտնվի նրանց սոցկայքերում և նրանց հետևորդները փորձում են կրկնօրինակել վերջիններիս։ Yelaket բլոգն այսուհետ առանձնացնելու է այն հայ հայտիներին, ովքեր հայտնվում են հասարակության կողմից ինչպես դրական, այնպես էլ բացասական քննարկումների կիզակետում։ Մենք ներկայացնելու ենք հայտիների և դուք, սիրելի հետևորդներ, ձեր կարծիքներով և քվեարկությամբ հեկտաբանությունների դաշտում նշելով անունները։ Որոշելու եք, թե նրանցից ով է ավելի համապատասխան տվյալ թեմային։ Օրինակ այսօր եկեք հասկանանք, թե ով է ավելի ոճային հագնվում՝ Սիրուշոն, թե Լիլիթ Հովանիսյանը։ Մեկնաբանությունների դաշտում գրեք ձեր կարծիքը և միասին կորոշենք հաղթողին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։